Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաժակյան, կարծում երևանցիները շատ լավ գիտակցում եւ գիտեն, որ ամենաշատը Երևան համայնքին այս 2 տարվա մեջ մեծ ամենամեծ վնասը պատճառել եք հենց դուք։ Maksimal strains vat vnas հնարավոր չէր պատճառել, ինչքան դուք եք պատճառել։ Ձեր շատ բնորոշ է։ Անդիմության մեկ ներկայացուցիչի բացել ձեր վնասը։ Մեղքերը եւ բոլորը։ Ես որ ճիշտ ասեմ, ես գնահատում եմ քաղաքապետարանի աշխատանքը շատ բարձր եւ այն արդյունքները, որ մենք ունենք այս 2 տարվա մեջ։ Քաղաքապետարանի աշխատանքը ես էլ եմ բարձր գնահատում, բայց ձերը ես գնահատում եմ ամենաթաղը։ Պարոն Խաժակյան, դուք շուկայում չեք գտնվում, ձեզ պահեք հարիշ։ Իսկ դուք որպես նիստվարող իրավունք չունեք մեկնաբանություններ անելու իմ ելույթին։ Եթե այս 2 տարվա ես որպես նիստվարող ունեմ մեկնաբանություններ անելու իրավունք։ Չունեք նման իրավասություն։Maksimal vnas ek tve hamaynkin, bats vochin. Yerevantsneri shat lav giten dra masin. Zer shulukhneri hajort hamesisan hametsek. Parom Nersisyan hametsek, parom Khajakyan hangstatsek, ete uzumek pokrik tablet kaner khmek ka hangstanak. Shnorhakalutyun. Parom Nersisyan hametsek. Tablet kaner parom Khajakyaner anjatek eli. Կները կովեր, ես չլսա, չտեսա։ Տիկին Վարդանյան դուք եք։ Այո, Տիկին Վարդանյան։ Դուք տաբլետկաների մասնագետ եք, հա, ինչ որ։ Քեզ պատերազմյա շուլուկներ անելու հավետ։ Լավ, խնդրեմ դուք ելու ուրեմն։ Տիկին Տիկին Վարդանյան, կանոնակարգով ենք շարժվում։ Կանոնակարգով։ Ելույթ վերցրեք եւ խոսեք, ձեր մասնագիտությունն աճի, եթե չեմ սխալվում, չէ՞, բժշկությանը հարող մարդ եք։ Եկեք այստեղ բացատրեք տարբեր ֆարմացևտիկա, եթե ինչ կա, չկա։ Շնորհակալություն։ Համեցեք, պարոն Ներսյան։ Սիրելի գործընկերներ, պարոն քաղաքական